Թուրքերը բռնվել են Հայաստանում, շատ հրատապ լուր։ Ոսկու աշխարհի դիմացից բերման են ենթարկվել երկու թուրքեր։ Սեպտեմբերի 19-ին ժամը 18:00-ի սահմաններում ոսկու աշխարհի դիմացից բերման են ենթարկվել երկու թուրքեր կամ ադրբեջանցիներ, գրում է Երկիրեյեմը։ Նրանց հետ եղած երրորդը, ով թափահարել է Ադրբեջանի և Թուրքիայի դրոշները, դիմել է փախուստի։ Նախնական տեղեկություններով բերման ենթարկվածներին տեղափոխել են ոստիկանության կենտրոնի բաժին։ Մի շարք քաղաքացիներ այս պահին ներկայանում են նշված բաժին ցուցմունքներ և վկայություններ տալու համար, գրում է լրատվականը։ Ադրբեջանական մամուլը հեղեղված է Թուրքիայի նախագահի Էրդողանի հայտարարությամբ առ այն, թե ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գաղտնի հանդիպման առաջարկ է արել իրեն։ Եվս մեկ սենսացիա Էրդողանի կողմից. Փաշինյանը Գաղտնի հանդիպում է խնդրել, գրում է ադրբեջանական մամուլը, նշելով, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գաղտնի հանդիպում է խնդրել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանից։ Էրդողանն այս մասին հայտարել է Նյու Յորք IT-ից առաջ կայացած մամուլի ասուլիսի ժամանակ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը լրագրողների հետ զրույցում հայտնել է, որ Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու հնարավորություն է ստեղծվել։ Նա նշել է, թե Վրաստանի վարչապետն իրեն է փոխանցել ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպման մասին առաջարկը։ Դրա համար Հայաստանը պետք է դրական քայլեր ձեռնարկի։ Եթե այդ հանդիպումը կայանա, Թուրքիան կկարողանա հաստատել դիվանագիտական հարաբերություններ, ասել է Էրդողանը, հույս հայտնելով, որ Զանգեզուրի միջանցքի բացման միջոցով կչեզոքացվեն նաև ՀՀ և Ադրբեջանի միջև խնդիրները։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Նյու Յորք IT-ից առաջ տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ Վրաստանի վարչապետն իրեն փոխանցել է հանդիպման վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի առաջարկը։ Ինչպես հաղորդում է Արմեն Պրեսը, հարցին, թե Էրդողանը ինչ կարծիքի է, արդյոք Փաշինյանը կթույլատրի Ադրբեջանի և Նախիջևանի միջև միջանցքի բացումը, Էրդողանը տվել է հետևյալ պատասխանը. Այս միջանցքը բացելու կամ չբացելու հարցը քաղաքական հարց է։ Հավանաբար մտորելու տեղեկ է տալիս, որ Փաշինյանը մի կողմից սա է ասում, մի կողմից ցանկանում է հանդիպել ինձ հետ։ Եթե ցանկանում է հանդիպում ունենալ Թայիփ Էրդողանի հետ, ահա այստեղ կան արդեն հայտնի քայլեր, որոնք պետք է կատարվեն։ Մենք փակ չենք բանակցությունների համար, կբանակցենք։ Իրականում ինձ հասել է ինձ հետ հանդիպելու ցանկությունը, որը նա փոխանցել է Վրաստանի վարչապետի միջոցով, բայց ինչպես ասացի, այդ հանդիպումներին նախապատրաստվելուն զուգահեռ դրան պետք է դրական քայլերը կատարեն։ Վրաստանի վարչապետի այս թեմաների շուրջ երկխոսություն ունենալու ինձ փոխանցած խնդրանքը և նոր գործընթաց սկսելու համար այդ քայլը, եթե իսկապես անկեղծ է, ես էլ ցույց կտամ մեր անկեղծությունը և այդտեղ կսկսի երկխոսությունը։ Բնական է, որ երկխոսության սկսելու պարագայում պետք է ինչ-որ բան քննարկել։ Հուսով եմ, որ այս պարագայում գերակշռում են ոչ թե բացասական, այլ դրական մոտեցումները։ Այսպիսով ես հույս ունեմ, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև այս խնդիրը կհաղթահարվի այդ միջանցքները բացելով։ Թալիբները սպառնացել են ազերիներին, հաջորդը Բաքուն է լինելու։ Սենսացիոն մանրամասներ։ Լուրջ կոնֆլիկտ թալիբների առաջնորդների միջև։ Անհետացել է նրանցից մեկը։ Աղվանստանում իշխանության եկած Թալիբան արմատական շարժան ԲԲՑ-ի փոշու ծառայության զրուցակիցների տվյալներով Քաբուլի նախագահական նստավայրում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ Թալիբանի հիմնադիրներից մեկը, փոխվարչապետ Աբդուլ Ղանի Բարադարը, վիճել է փախստականների հարցերով նախարար և Հաքանիի ցանց ահաբեկչական կազմակերպության ներկայացուցիչ Հալիլ Ռահմոն Հաքանիի հետ։ Նշվում է, որ երկու պաշտոնյաները փոխանակվել են կոշտ արտահայտություններով, ավելի ուշ լեզվակրիվին միացել են նաև կառավարության իրենց համախոհները։ Լուրը BBC-ին հաստատել են միանգամից մի քանի աղբյուրներ, վերջինիս խոսքով վեճի պատճառը դարձել Բարադարի դժգոհությունը Աղվանստանի նոր կառավարության կառուցվածքի վերաբերյալ։ Ընդ որում նշվում է, որ տարաձայնությունների իրական պատճառն այն վեճն է, թե ով է համարվում Թալիբների հաղթանակի գլխավոր ճարտարապետը։ Աղբյուրները պնդում են, որ Բարադարի կարծիքով Թալիբների իշխանության գալը բոլորովին մարդկանց արժանիքն է, որոնք զբաղվել են բանակցությունների և դիվանագիտությամբ, այդ թվում նաև իր Հաքանիի ցանց խմբավորման անդամները, որը ղեկավարում են բարձրաստիճան Թալիբներ, կարծում են, որ բոլոր հարցերը լուծվել են ռազմական ճանապարհով։ Հենց Բարադարն է Թալիբանների պատմության առաջին բարձրաստիճան պաշտոնյան, որն ուղիղ բանակցություններ է վարել ԱՄՆ նախագահի հետ։ 2020 թվականին նա հեռախոսազրույցեր ունեցել Դոնալդ Թրամփի հետ, մինչ այդ Դոհալուն Բարադարը ստորագրել էր Աղվանստանից ամերիկյան զորքերի դուրս բերման համաձայնագիրը։ Հաքանիի ցանցի հետ են կապում վերջին տարիներին Աղվանստանի զինված ուժերի և նրանց արևմտյան դաշնակիցների դեմ իրականացված ամենաարյունալի հարձակումները։ Նրա առաջնորդ Սիրաջուդի Հաքանին նոր կառավարությունում զբաղեցնում է ներքին գործերի նախարարի պաշտոնը։
Թալիբների շրջանում տարաձայնությունների մասին լուրը տարածվել է դեռ նախորդ շաբաթվա վերջին, այն բանից հետո, երբ բարադարը դադարեց ներկայանալ հանրությանը։ Սոցիալական ցանցերում քննարկվում էին անգամ նրա մահվան վարկածը, սակայն BBC-ի աղբյուրները հայտնում են, որ հակամարտությունից հետո բարադարը լքել է Քաբուլը և մեկնել Ղանդահար։ Շարժման հետ կապ ունեցող մի քանի կայքեր սեպտեմբերի 13-ին ձայնագրություն էին հրապարակել, որտեղ բարադարի ձայնով մի մարդ խոսում է և նշում, որ մեկնել է գործուղման, որտեղ էլ հիմա լինեմ, մենք շատ լավ ենք, նշում է նա։ Որոշ թալիբներ էլ պնդում են, որ որևէ վեճ չի եղել և բարադարը գտնվում է անվտանգ վայրում, սակայն հակասական տվյալներ են տալիս նրա զբաղվածության մասին։ Շարժման պաշտոնական ներկայացուցիչը ի սկզբանե հայտնել է, որ բարադարը մեկնել է Ղանդահար շարժման առաջնորդի հետ հանդիպման նպատակով, սակայն ավելի ուշ BBC-ին ասել է, որ բարադարը հոգնել և հանգստի կարիք ունի։ Աղբյուրների տվյալներով շուտով բարադարը կարող է վերադառնալ Քաբուլ և հերքել Կարբինեի մյուս անդամի հետ վեճի մասին լուրը։ Թալիբները հանրությունից իրականությունը թաքցնելու մեծ փորձ ունեն։ Այսպես 2015 թվականի խմբավորումը խոստովանել է, որ ավելի քան 2 տարի թաքցրել է Թալիբան շարժման հիմնադիր և ղեկավար Մուհամադ Օմարի մահը։ Ընդ որում, այդ ողջ ընթացքում նրա անունից պարբերաբար տարբեր հայտարարություններ են հրապարակվել։ Զուգահեռաբար մինչ օրս հանրությանը չի ներկայացրել նաև շարժման ներկայանալիս առաջնորդ Հայբաթուլա Ահունզգադան։ Վերջինիս Թալիբանն իր քաղաքական, ռազմական և կրոնական առաջնորդն է։ Ըստ որոշ լուրերի նա զոհվել է Պակիստանում իրականացված հարձակման ժամանակ։ Թալիբներն Աղվանստանում իշխանության են եկել այս տարվա օգոստոսի կեսերին։ Նրանք ձևավորել են կառավարություն, որի կազմում միայն տղամարդիկ են։ Նրանցից ոմանք վերջին 20 տարիներին ակտիվորեն կռվել են ամերիկյան և արևմտյան մյուս զորքերի դեմ։ Հայաստանը պետք է պահի Իրանի համար տարածքի երկրի իր կարգավիճակը։ Երևանում արդեն մտադրություն կա, որ Իրանը կարող է սկսել Հայաստանի տարածքին այլ ընտրանքային ճանապարհների որոնել։ Երևան, 16 սեպտեմբերի, Սպուտնիկ, Լաուրա Սարգսյան։ Չնայած պաշտոնական Երևանի հայտարարություններին, Սյունիքի մարզում ադրբեջանցիների գործողությունները չեն կարող չազդել Իրանից Հայաստան ու հակառակ ուղղությամբ բեռնափոխադրումների վրա։ Դեռ վաղ է հաշվարկել տնտեսության կրած վնասները, ու ավելի կարևոր է ոչ թե այն, թե որքան ենք կորցնում այսօր, այլ ինչքան կտևի այն իրավիճակը։ Սպուտնիկ Արմենիայի թղթակցի հետ զրույցում նման կարծիք հայտնեց տնտեսագետ Հրանտ Միքայելյանը։ Ավելի վաղ փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը հայտնել էր, որ Հայաստանը տարածքի երկիր կմնա Իրանի համար։ Ավելին, Բեռների հոսքը հարևան երկրից չի դադարի։ Նա հերքել էր ԶԼՄ-ում շրջանախվոր լուրերը, թե բեռնափոխադրումները կրճատվել են ու տնտեսության կոլապս է լինելու։ Ակնհայտ է, որ այս ամբողջ իրավիճակն ազդում է բեռնափոխադրումների ու տնտեսության վրա, այլ հարց է, թե որքան դա կտևի։ Միայն ժամանակի ընթացքում հնարավոր կլինի հասկանալ այդ ազդեցության բնույթը, ասաց Միքայելյանը։ Նրա խոսքով մի բան է, երբ խնդիրը կարճաժամկետ է և այն օպերատիվ կերպով լուծում են։ Եթե այս պատմությունը ձգվի, Իրանը կսկսի Հայաստանին այլ ընտրանքային ուղիներ փնտրել։